1918 թվականի մայիսի 28-ին մայիսյան հերոսամարտերից Սարդարապատից Բաշապարանից Ղարաքիլիսայից հետո ծնունդ առավ Հայաստանի առաջին հանրապետությունը։ Հայ ժողովուրդը կարողացավ 543 տարի անց վերականգնել պետականությունը։ Մայիսի 28-ին Թիֆլիսի հայոց ազգային խորհուրդն ընդունեց հռչակագիր, որում ասված էր. Անդրկովկասի քաղաքական ամբողջության լուծումով եւ Վրաստանի ու Ադրբեջանի անկախության հռչակումով ստեղծված նոր դրության հանդեպ հայոց ազգային խորհուրդն իրեն հայտարարում է հայկական գավառների գերագույն եւ միակ իշխանություն։ Մեջբերման վերջ։ Հունիսի սկզբին հրապարակվեց այսպիսի հաղորդագրություն. Հայոց ազգային խորհուրդը այն իրավունքների հիման վրա, որով նրան լիազորել է հայ ժողովուրդը, մայիսի 28-ին որոշեց հռչակել հայկական պետության անկախությունը, հիմնեց Հայաստանի ժողովրդավարական հանրապետությունը։ Հանրապետություն, որը հիմնադրվեց հայ ժողովրդի համար ծանր ժամանակներում, բազմահազար գաղթականներ ու սով։ 1918 թվականի հուլիսի 24-ին հրապարակվեց Հայաստանի առաջին հանրապետության անդրանիկ կառավարության կազմը։ Վարչապետ Հովանես Քաջազնունի, արտաքին գործերի նախարար Ալեքսանդր Խատիսյան, ներքին գործերի նախարար Արամ Մանուկյան, զինվորական նախարար գեներալ Հովանես Հախվերդյան։ Հայաստանի ազգային դրոշը ընդունվեց եռագույնը, կարմիր կապույտ նարնջագույն, իսկ դեռ նորակազմ հանրապետությունն իր ծնունդից կարճ ժամանակ անց պատերազմի մեջ մտավ Վրաստանի հետ, վերջինը գրավել էր Ախալքալաքը և Լոռին։ Դեկտեմբերի 5-ին պատերազմը սկսվեց, հայկական բանակը դրոյի գլխավորությամբ Վրաստանին կարճ ժամանակում հասցրեց ծանր հարված և հայկական զորքն ամրացավ Սադախլոյում։ 1918 թվականի դեկտեմբերի 31-ին կողմերի միջև կնքվեց զինադադարի համաձայնագիր։ Մեկ տարի անց, 1919-ի գարնանը, հայկական զորքն անգլիացիների աջակցությամբ ազատագրեց Կարսի մարզը և Նախիջևանի գավառը։ Կարսի նահանգապետ նշանակվեց Ստեփան Ղորղանյանը։ Այսպիսով հանրապետության տարածքը ընդարձակվեց և հասավ 60,000 քառակուսի կիլոմետրի։ Նույն թվականի աշնանը հայ-ադրբեջանական ընդհարումներ եղան Զանգեզուրի համար։ Միայն Անդրանիկի, ապա դրոյի ձեռնարկած համար ջանքերի շնորհիվ հաջողվեց պահպանել Զանգեզուրը։ Փետրվարին Երևանում տեղի ունեցավ Արևմտահայության երկրորդ համագումարը, որոշում ընդունվեց անկախ և միացյալ Հայաստանի հռչակման մասին։ Անկախության տարեդարձի օրը, մայիսի 28-ին, կառավարությունը, որն արդեն գլխավորում էր Ալեքսանդր Խատիսյանը, Հայաստանը հռչակեց անկախ և միացյալ հանրապետություն։ Հազարնարտասնինը թվականի հունիսին տեղի ունեցան ընտրություններ 366,000 ընտրողների և 7 կուսակցությունների մասնակցությամբ։ Խորհրդարանի ընտրված 80 անդամներից 72-ը դաշնակցականներ էին։ Բայց պատմությունը մեր ժողովրդի համար այլ փորձություն էր նախապատրաստել։ 1920 թվականի մայիսին կարմիր բանակը մտավ Ղարաբաղ, հունիսին Զանգեզուր, օգոստոսին Նախիջևան։ Օգոստոսի 10-ին Թիֆլիսում կնքվեց հայ-ռուսական համաձայնագիր, որով Հայաստանը հավանություն էր տալիս այդ գավառների իբրև հայ-ադրբեջանական ելի տարածքների ռուսական ուժերի ժամանակավոր գրավմանը։ Ուղիղ 10 օր հետո Փարիզի Արվարձան Սևրում առաջին համաշխարհային պատերազմում հաղթած երկրների և Սուլթանական Թուրքիայի ներկայացուցիչների միջև կնքվեց հաշտության պայմանագիր։ Դրանով Հայաստանը Թուրքիայի կողմից ճանաչվում էր իբրև ազատ և անկախ պետություն։ Կարճ ժամանակ անց, սակայն օգոստոսի 24-ին Մոսկվայում ստորագրվեց ռուս-թուրքական պայմանագրի նախագիծը, որով Ռուսաստանը ճանաչում էր Թուրքիայի տարածքային ամբողջականությունը՝ Կարս, Արդահան, Բաթում քաղաքները ներառյալ։ Ըստ էության այդ համաձայնագիրը Հայաստանի դեմ էր։ 1920 թվականի սեպտեմբերի 28-ին Քեմալական բանակը Քիազիմ Ղարաբեգիրի հրամանատարությամբ առանց պատերազմ հայտարարելու հարձակվեց Հայաստանի վրա։ Հետագայում թուրքական կառավարությունը պատերազմի վերաբերյալ տարածած հաղորդագրության մեջ Հայաստանը ներկայացրեց որպես նախահարցակ։ Հայաստանի կառավարությունը երկրում հայտարարեց ռազմական դրություն, բոլոր կուսակցությունները բացի բոլշևիկյանից հանդես եկան հայրենիքի պաշտպանության կոչով։ Սեպտեմբերի 29-ին թուրքերը գրավեցին Սարիղամիշը, ապա Ղազևանը։ Հայկական բանակը Թովմաս Նազարբեկյանի հրամանատարությամբ դիրքեր գրավեց Կարսի մատույցներում, սակայն հոկտեմբերի 30-ին թշնամին առանց դիմադրության գրավեց նաև Կարսի բերդը։ Շուրջ 3000 հայ զինվորներ եւ 120 սպաներ գերին կան։ Նոյեմբերի 7-ին ընկավ նաև Ալեքսանդրապոլիս, իսկ արդեն
նոյեմբերի 18-ին հայկական կողմը հարկադրված ընդունեց թուրքերի առաջարկած զինադադարը։ 1920 թվականի նոյեմբերի 24-ին կազմվեց նոր կառավարություն Սիմոն Վրացյանի գլխավորությամբ։ Նոյեմբերի 29-ին Հայաստանի ռազմահեղափոխական կոմիտեն 11-րդ բանակի օգնությամբ Ադրբեջանից մտավ Իջևան և երկրում հայտարարեց խորհրդային իշխանություն։ Հայաստանի առաջին հանրապետությունը գոյատևեց ընդամենը 2 տարի։ Հայաստանը խորհրդայնացվեց, բայց ժամանակավոր։ 91 թվականի սեպտեմբերի 21-ին Հայաստանի ժողովուրդը պիտի վերականգներ կորցրածը։ Սոնա Հակոբյան, Երկիրն Այսօր։